Սկսում ենք ընտրությունները։ Հա, դե վաղվա ինձ քարոզարշավ է եւ այսօրվա ինձ արդեն արձակուրդ է, այսինքն վաղվա ինձ արդեն արձակուրդ կլինի։ Այդ արձակուրդը կընդհատվի թերևս միայն մայիսի 27-ին, որպեսզի պետական տոնի օրը որոշակի պարտականություններ ունեմ, այդ պարտականությունները կատարեմ։ Եվ գուցե նաև աշխատանքային ինչ-որ հարցեր լինեն այդ առիթով, բայց ընդհանուր առմամբ պլանավորում եմ քարոզարշավի մեջ լինել։ Իհարկե այսօր կառավարության նիստում նաև ես ասացի, որ ամենակարևոր խնդիրն է նա, որ մենք ապահովենք մեր պետական ինստիտուտները Հայաստանի քաղաքացիների ազատ կամքի արտահայտությունը և իհարկե քաղաքական գաղափարների և ասելիքի ազատ մրցակցությունը երկրում, դա ամենակարևոր բանն է, որպեսզի նաև ընտրությունների արդյունքները արտահայտեն ժողովրդի կամքը և իհարկե նաև ընտրությունների և ժողովրդի կամքի վրա ապօրինի ազդեցության դեմ պայքար պետք է տեղի ունենա, որը մեր պետական ինստիտուտների գործն է և իհարկե մենք վերջին տարիներին ամեն ինչ արել ենք, որ կարողությունները Հայաստանի Հանրապետությունում զարգանան, որպեսզի նաև այդ առումով արդյունավետ պայքար հնարավոր լինի մղել և ես հույս ունեմ և համոզված եմ, որ մեր ինստիտուտները կարողանան այդ գործառույթը իրականացնել, որպեսզի ամեն ինչ մնա բացառապես քաղաքական գաղափարների և ասելիքի մրցակցության դաշտում։ Եվ իհարկե նաև ուզում եմ ձեզ նորից շնորհակալություն հայտնել այս ընթացքում նաև բարեփոխումների ընթացքին աջակցություն ցուցաբերելու համար և կարծում եմ, որ բարեփոխումների ընթացքի մասին և արդյունքների մասին հանրության գնահատականի հերթն է և հանրությունը պետք է իր քվեարկությամբ գնահատական տա և մենք այս ընթացքում ամեն ինչ կանենք, որպեսզի մեր ժողովուրդը որոշումներ կայացնելու համար իրեն անհրաժեշտ հնարավորինս ամբողջական տեղեկատվություն ստանա, չնայած մինչև էս էլ այդ ուղղությամբ առավելագույնն ենք արել։ Շնորհակալություն մեծագույն, պարոն վարչապետ, տեղեկության համար։ Իհարկե, անհանգստություն բոլոր դեպքերում կա, կառավարության ղեկավարը, նախարարների մի մասը արձակուրդ է գնում նախընտրական քարոզչության մասնակցելու համար, բայց դա մեր օրենքն է։ Ես նոր Լատվիայի նախագահի հետ էի հանդիպում, իրան ներկայացրեցի, որ մեր օրենքով այդպես է նախատեսվում, ինքը մի քիչ զարմացավ, ոնց կարելի է, բայց մեր օրենքն է այդպես նախատեսում և դուք առաջնորդում եք օրենքով։ Իրականում ես վստահ եմ, որ ձեր կողմից, կառավարության կողմից, իշխանության կողմից ամեն ինչ արվել է, որպեսզի ընտրությունները անցնեն թափանցիկ, ընտրությունները անցնեն առանց որևէ խնդիրների և ընտրության արդյունքները կասկած չհարուցեն, որովհետև այս տարիների ընթացքում մեզ համար ամենամեծ փորձությունը միշտ եղել է ընտրությունը։ Եվ 18-ից հետո բոլոր տեղի ունեցող ընտրություններին կասկած չի եղել, բայց առանձնահատուկ ուզում եմ 21 թվականը նշել, որովհետև արտահերթ էր, և դուք այդ քայլը արեցիք, որպեսզի ժողովրդի վստահությունը ստանաք, և ժողովուրդը վստահեց ձեզ, և այս 5 տարիների ընթացքում ահռելի աշխատանք է կատարել կառավարությունը, և այն հաջողությունները, որոնք կան, որոնք արձանագրված են զուտ նաև թվերով, տնտեսական, և դրանք ապացուցն են նրա, որ այդ բարեփոխումները ճիշտ ուղղությամբ են գնացել։ Մի հանգամանք կար, ես ուզում էի հոդված գրել գիտական, հիմա դրա ընթացքում եմ, բայց չի ստացվում, որ ավարտեմ։ Մի կարևոր փոփոխություն է տեղի ունեցել։ Պետք է խնդրեմ, որ դուք էլ դրան առանձնահատուկ ուշադրություն դարձնեք ու ասեք, որ միգուցե ներկայացնեմ։ Մեր հասարակության մեջ տեղի է ունեցել, ավելի մեր պետության մեջ հանրային արդյունքի բաշխման փոփոխություն։ Եթե ժամանակին այդ հանրային արդյունքի ստեղծողների թիվը շատ փոքր էր, ասենք 40 մեծահարուստ մարդ էին, հիմա այդ թիվը անգամներով, զրոներով ավելացել է։ Եվ դրա արդյունքում է, որ մարդիկ սկսել են և լավ ապրել, և գործարարությամբ զբաղվել, և տնտեսության մեջ հաջողություն կա։ Եվ դրա արդյունքում է, որ մեր երկրում անհավասարությունը պակասել է։ Ես սկսեցի խորանալ, պատճառը ինչն է, շատ բացատրել, շատ պրիմիտիվ է բացատրությունը, որովհետև օրենքներ են աշխատում, օրենքները հասանելի են, բառ ենք մենք օգտագործում ներառական։ Այ մեր տնտեսական քաղաքականության և ընդհանրապես երկրում վարվող քաղաքականության ներառականության մակարդակն է բարձրացել և հասանելի է դարձել։ Եվ երբ որ մեր ծրագրերն եմ նայում ես, այն ծրագրերը, որ կառավարությունն է նաև ներկայացնում, դրանց մեջ այդ գործոնը շատ կարևոր է։ Եվ դրանով է պայմանավորված նաև ժողովրդի վերաբերմունքը։ Թիվ ենք ասում, քանի 70,000 մարդ էր բնակարաններ կառուցել։ 50,000 մոտ պես բնակարան է կառուցվում, որոնց մի հսկայական Դե 50,000 բնակարան մոտորապես 3-4-ի որ բազապատկենք 150-ից նախկինում ոնց է եղել։ Նախկինում շատ քիչ է։ Ես Դե տոկոսները հրապարակել եմ, հիմա անգիր չեմ հիշի, բայց պատիկներով Չէ, ես ձեզ թիվ ասեմ, վերջին 2 տարի 1 միլիոն քառակուսի մետրից ավել։ Սովետական միությունում, երբ որ կառուցում էին 700, 1800 քառակուսի մետր, դա համարվում էր մեծ հաջողություն, ես անկեղծ եմ ասում, կարող եք ստուգել։ 1 միլիոնից ավել։ Ու դրան մասնակցում է ոչ միայն պետությունը, իսկ Սովետական միությունում պետությունն էր, մարդիկ պետության օգնությամբ։ Եվ երբ որ խոսում ենք այդ հիպոթեկային վարկերի մասին, երբ որ խոսում ենք 16 միլիոնանոց ծրագրերի մասին, եկեք այսա ներկայացնենք, մարդիկ իրանք իրանց առօրյա կյանքում դա տեսնում են, այդ հնարավորությունն են տեսնում։ Եվ ես իմ վստահություն ունեմ, որ հենց հետագայում էլ պետության քաղաքականությունը հենց պետք է լինի նրանում, որ իր քաղաքացին իր երկրին, իր իշխանությանը վստահի, իր պետությանը հավատա։ Եվ այն ինչ որ դուք ձեր կառավարությունը իրականացնում է որպես քաղաքականություն, հենց դրան է միտված, որ մենք կարողանանք մեր պետությունը հարգել։ Ես նորից եմ կրկնում, չեմ կասկածում, որ իշխանությունը ամեն ինչ անելու է, որպեսզի ընտրությունները անցնեն անխոցելի, բարձր մակարդակով, վստահելի։ Բայց ես նաև ցանկանում եմ, որ ընտրության մասնակից կողմերը նույն կերպ վերաբերեն և նաև բոլորս հասկանանք, որ այս ընտրական պրոցեսը և ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում օրենքը կա և ոչ ոք օրենքից դուրս չի, և ընտրական պրոցեսներում կլինի, թե ոչ ընտրական պրոցեսներում, եթե խախտումներ են տեղի ունենում, դրանք պետք է պատժվեն։ Միայն այս դեպքում է, որ մենք հաջողություն կունենանք։ Սա մեր առանձնական հարաբերությունները չեն, սա պետությունն է, և պետության մեջ պետք է գործի օրենքը, սահմանադրությունը, և հիմա հերթական 5 տարվա ապագայի միտված ծրագրերի ներկայացման հնարավորությունն է։ Թող ներկայացնեն, ժողովուրդը գնահատի, և այդ դեպքում ոչ մի կասկած էլ չի հարուցի, որ ինչ որ միտեղ մեկը սխալ արել կամ մեկը չարաշահել է, մեկը չի չարաշահել։ Ես իհարկե, ինչպես նաև դուք, անհանգստություն ունենք, որ փորձ են իհարկե այդ անել, բայց մեր պետական ինստիտուտների կայացվածության մակարդակը, եթե 21 թվականի հետ համեմատենք ու հիմա, անհամեմատ որակյալ են դարձել, անհամեմատ տիրապետում են իրավիճակին, դա էլի մեր առօրյա աչքով էլ ենք տեսնում։ Իհարկե, դեռևս շատ բաներ ունենք անելու, այդ բարեփոխում հասկացողությունը անընդհատ է։ Մեր կյանքում ամեն օր է, եթե մենք ամեն օր չսովորենք, չբարեփոխվենք, մի օր էլ պարզվել է, որ մնացել ենք նույնը, ոչինչ էլ չենք փոխել։ Ես հաջողություն եմ մաղթում ձեզ, որպես կառավարության ղեկավարի, որպես պետության ղեկավարի, ընտրությունները հաջող կազմակերպելու համար, նաև ձեզ, որպես քաղաքական թիմի ղեկավար ընտրական պրոցեսներում, նաև հաջողություններ եմ մաղթում բոլոր այն կուսակցություններին, ովքեր իրականում օրենքի շրջանակներում հնարավորություն ունեն իհարկե իրանք օրենքի շրջանակներում կշարժվեն, և այդ հաջողությունները մաղթում եմ այն պատճառով, որ ես վստահում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարությունը հաղթելու է, և սա կլինի մեր ժողովրդավարության հաղթանակը։ Շնորհակալ։